Parkore Wortun Surp Okuna Merlin. Այսօր պետք է կարդանք երկու պատմություն երկու կանանց մասին եւ խորհրդածենք առաջին պատմությունը կարդանք Մաթեոսի ավետարանից 9-րդ գլխից եւ ահա 12 տարի այնուհետև տարապող մի կին մոտեցավ նրան եւ դպավ նրա հանդերձի ծայրին, որովհետեւ իր մտքում ասում էր, եթե միայն դիպչեմ նրա հանդերձի ծայրին, կբուժվեմ։ Բայց երբ Հիսուսը ետ դարձավ եւ տեսավ նրան, ասաց. «Խաջալերվիր դուստր, քո հավատը քեզ փրկեց»։ Եվ կինը նույն ժամին բժշկվեց։ Այս նույն պատմությունը Ուկասի ավետարանում գրված է, որ այս կինը, որ տառապում էր արյունահոսությամբ, իր ամբողջ ունեցվածքը բժիշկների վրա էր ծախսել, բայց ոչ մի օգուտ չէր կարողացել ստանալ։ Եվ այստեղ առաջի հայացքից կարող է թվալ, թե քանի որ իր ամբողջ ունեցվածքը ծախսել էր և օգուտ չէ ստացել, ասեց, ոնց որ այն որ ասում է խեղդողը ձեռքը փրփուրներին է գցում, նավթյակի մի հատ էլ գնամ Հիսուսի մոտ էլ, իտենամ ինչ կլինի, բայց կարծում ենք, որ այդպես չի, որտեղից ենք իմ ասում, իր մտքում ասում էր, եթե միայն նրա ուրեմն հանդերձի ծայրին կպնեմ, կբժշկվեմ, այսինքն ինքը հաստատ իմանալով գնում էր, իր մտքում չէր ասում, մի հատ փորձեմ էլի կարողա բժշկվեմ, միատ լսել եմ սրան մասին, կարող ապատայի ինձի օգնի, այսինքն ինքը հաստատ համոզված լինելով գնաց և ուրեմն կպավ Հիսուսի հանդերձին և կարծում ենք, որ բժշկվեց։ Հիսուսը շուրա գալիս և նրան ասում է, «Քաջալերվիր դուստր, քո հավատը քեզ փրկեց»։ Ուզում մի քիչ ես հավատի մասին խոսանք, ինչ էր ես կնոջ հավատը և ինչ հավատուներ ես կինը։ Այս կինը շատ մեծ հավատով կին էր և իր ամբողջ հավատը իրան տարել էր նրան, որ իր ամբողջ ունեցվածքը վարի էր տվել։ Հավատացել էր, չէ՞ որ բժիշկը իրան կբուժի, որ գնացել էր փողեր տվել, թե չէր հավատացել, ինչ եք կարծում։ Հավատացել էր, իր հավատը օգտագործել էր, 12 տարի անդադար արմահոսություն ուներ, 12 տարի ինչ ուներ չուներ վաճառել էր բժիշկի մոտ, այն բժիշկի մոտ։ Եվ ամեն անգամ, եթե ինքը չհավատար, որ ես բժիշկը չի բուժի իրան, ի՞նչ պետք է փողերը ծախսեր տանել։ Բնականաբար այս կինը մեծ հավատի տեր մարդ էր, բայց տեսնում ենք, որ հավատը իրան չօգնեց այս պարագայում, բայց այս երկրորդ պարագայում, երբ որ ինքը հավատով իր հավատը ճիշտ ուղղությամբ ուղեց, ճիշտ բժիշկին ուղեց Հիսուս Քրիստոսին, տեսնում ենք, որ ասում ենք, հավատը քեզ փրկեց, հա՞, մենք տեսնում ենք, որ հավատ, կարա մարդը հավատ ունենա, կարա մեծ հավատ ունենա, բայց ճիշտ տեղ չգնա, ճիշտ աստծուն չդիմի, ճիշտ բժշկին չդիմի։ Եվ այսպես մեր բոլոր կյանքը, եթե մենք ուսումնասիրենք, մեր կողքինների կյանքը ուսումնասիրենք, կտեսնենք այսպիսի բաներ, մարդը ձանձրանում է, ինչ է նշանակում, լավ, այսպես ասեմ, ինչ է նշանակում արյունահոսություն, այսպես ամբողջ կյանքը արյունը թոսում է, սա նշանակում է, այդ մարդու մարմինը քայքայվում է, տառապում է, չէ, և այսպես ինքը վատ ազգում իրան։ Մարդ կինը երևի չէր կարողացել ամուսնանալ, կամ եթե ամուսնացել էր, երեխա չէր ունեցել, որովհետև այդ պրոբլեմ ուներ, անդադար արյունահոսում էր, և ինքը այսպես իր ամբողջ կյանքը այսպես քայքայվել, օգնել, հիվանդացել էր, և ահա չգիտեր, թե ինչ աներ, ամբողջ ունեցվածքն էլ ծախսել էր։ Շատ հաճախ Աստված մեզ շատ մեծ ունեցվածքներ է տալիս, մեր խելքը, մեր առողջությունը, մեր այսպես ընտանիքը և այլն և այլն, մենք այսպես տարբեր բժիշկների մոտ գնալով, չակերտավոր բժիշկներ, այս աշխարհի այսպես բժիշկների մոտ գնալով, ես նկատի չունեմ իսկական բժիշկներին, որ գնում ենք ոտքը ջարդվելա պետք է տեղակ, այս ես նկատի ունեմ այսպես հոգևոր բան, որովհետև կինը աստվածաշնչում միշտ մի քանի նշանակություն ունի, բայց հիմնական նշանակությունը սա մեր հոգին է, և հիմնական նշանակությունը եկեղեցին է, Քրիստոսին հավատացող
եսպես բանա եւ միշտ կնոջ տեսքով ասա սա ուրեմն հանդես գալի աստված էլա կնոջ տեսքով խոսում խոսում է իր մասին որպես ամուսին եւ մեր մասին մեր հոգու մասին որպես իր հարսը միշտ այսպես կնոջ ինը մենք կարող ենք այսպես այս մարմնավոր պատմությունը կարդալով հոգեոր աշկերով մի քիչ ուրիշ ձևի հասկանալ հիմա ենթադրենք ես ձանձրացել եմ եւ մենք ձանձրանում ենք այս կյանքից ինչ որ բաներ ենք փորձում հետո ինչ ենք անում ասում ենք լավ կանգնենք մի քիչ փողոցը առավոտվանից երկուն տեսնենք ով անցավ ով դարձավ խոսանք մուսանք սրա մասին եւ այսպես շոր ժամանակն անցնում բայց տեսնում ենք չբժշկվեց մեր ձանձրույթը եթե բժշկվեր անընդհատ մենք փողոցներում կանգնած եւ փոփզած մարդիկ չենք տեսնի ապստեն անընդհատ իրանք այս պրոցեսի մեջ են մեկն էլ ասում է բանը հարբեցողությամբ ինձ բանանեմ զբաղացնեմ ինձ եւ այսպես դիմում է հարբեցողությանը եւ հարբելուց հետո անթադ հարբեցողությամբ զբաղվելուց հետո ավելի ծանր վիճակների մեջ չանգնում։ Մեկ ուրիշը ասում է ես օգտագործեմ թվրադեղեր։ Մեկ ուրիշը ասում է սերիալներ նայեմ, մեկ ուրիշը ասում է ճանապարհորդեմ, մեկ ուրիշը ասում է աշխատ աշխատեմ, թող վաստակեմ, մեկ ուրիշը ասում է ես ամեն անեմ, այսինքն մարդիկ մեր հոգին, քանի որ հիվանդ է, մեր հոգին այսպես քայքայվում է եւ մահանում է, մենք քնտրում ենք տարբեր ուրեմն տեսակի բաներ, որպեսզի կարողանանք բժշկվել։ Տարբեր բժիշկների են գնում, տարբեր բժիշկների։ Եվ մենք հավատում ենք, որ գնում ենք այս բժիշկների։ Մարդը ինչ է իրան տալիս արփեցողության, մտածում է խմեմ, լավ կլինի, չէ՞։ Որ մտածի խմի չի բուժվելու, հաստատ չի խմի։ Ու կարող է մեր այդպես ապուշ մարդ լինի, հա, բայց ասենք նորմալ մարդը մտած մի բան որ անում է, մտածում է դա իրան օգուտ կլինի։ Բայց օգուտ չի տալիս։ Եվ ամեն բնակավարում, մեր կյանքի բոլոր բնակավարներում մենք տեսնենք, որ մեր հոգին չի կարողանում հանգստանալ։ Մենք մեր հավատը, որ Աստված դրել է մեր սրտում, տարբեր տեսակի բաների վրա ենք ծախսում, եւ մեր հավատը մեզ օգուտ չի տալիս։ Դրա համար էս կինը, որ շատ խելացի կին էր, որովհետեւ արդեն փորձով էր խելացի դարձել, իր կյանքի փորձով տեսել էր, որ ինքը արդեն վերջ։ Իր հիվանդությունը արդեն բուժում չունի։ Եվ մարմնավոր իմաստով է շատ հիվանդություններ կան, որ Փառք Աստծո այսօր բուժվում են, բայց շատ հիվանդություններ կան, որ չեն բուժվում։ Այսօր բժիշկները անօգուտ են։ Եվ մենք շատ լավ գիտենք, ես օրինակ անձամբ գիտեմ, դուք էլ գիտեք, որ շատ հիվանդություններ մենք աղոթքով, օրինակ ես գիտեմ, որ մարդը քարսկ եղա, այսօր անբուժել հիվանդությունը, մենք գիտենք, որ եկել են ամրետեղպայրը աղոթքային ինքը բուժվել է։ Սա վկայություն է, մենք գիտենք, հաստատ գիտենք այս բաները։ Այսինքն մենք տեսնում ենք նույնիսկ մարմնավոր իմաստով շատ հաճախ բժիշկները անօգուտ են։ Ես դες խոս չեմ անում բժիշկների չգնա։ Գնացեք, Աստված է տվել այս բժշկությունը, Աստված է ուրեմն իմաստություն տվել մարդկանց, որ տարբեր դեղեր հորինեն եւ այլն, բայց նույնիսկ ասում եմ մարմնի իմաստով շատ բաներ կան, որ մարդիկ անզոր են բուժելու, բայց Աստված միշտ զորավոր է։ Եվ ես մեր հավատը, որ մենք ունենք, լավ կլինի ճիշտ մեկին ուղենք, այսինքն Տեր Հիսուս Քրիստոսին տվյալ դեպքում Աստծուն, մարմնացան Աստծուն, եւ տեսնում ենք, որ Կինը մոտեցավ եւ իր մտքում ասում էր. «Միայն եթե նրա հանդերձի ծայրին դիպչեմ, կբուժվեմ»։ Եկավ դիպավ, հիշում եք, չէ՞։ Հիսուսը կանգնեց, ինչ ասեց։ Ասում ավ իսկապար, չէ՞։ Հիշում եք այդ պատմությունը։ Մարկոսի ավետարանում է գրած, Լուկասի ավետարանում է գրած եւ Մատթեոսի, եւ այսպես տարբեր ավետարանները կարդալով այս պատմությունը, պատմությունը ամբողջապես կարդում ենք։ Հիսուսն ասում ավ իսկապար, եւ Պետրոսն ասում ավ Հիսուս ջան, այ ցավը տանեմ, մեռան քեզ կպնելով, նեղելով, ես ինչ ես ասում, ով քեզ կպա։ Չէ, ասում եմ, այնից զորություն դուրս եկավ։ Ահ, քեզ դեր։ Եվ ես կինը դողալով մտնում է Հիսուսին եւ պատմում է եղելությունը։ Ինչի է Հիսուսը կանգնում։ Ինչի է Հիսուսից զորություն դուրս գալի։ Նոր ասացինք, այդ կնոջ ասում է, քո հավատը քեզ բժշկեց, չէ՞։ Քաջալեր մի բավատը քեզ փրկեց, ասում է Հիսուսը։ Բայց ի՞նչ է նշանակում։ Եթե կինը հավատով գնար կպներ Հիսուսի շորին, պիտի բուժվեր։ Չէ, ճիշտ չէ։ Բուժողը Հիսուսի շորը չէր։ Զորություն դուս եկավ իրանից, չէ՞։ Զորություններ։ Բա ո՞նց գիտեր Հիսուսը, հետևից էր գնացել կպել։ Ինչ գիտեր Աստված լինելով, բա որ Աստված լինելով գիտեր խեր արցնում ով ինձ կպավ։ Ինչ եք կարծում։ Ուզում եմ այդ կնոջը հայտնի դարձնի բոլորին։ Որպեսզի այդ կնոջ հավատը, մինչև հիմա խոսանք, պատմենք,
Դե շատ լուրջ է սի բաներ։ Պատմություն էր որ բոլորս բոլորիս համար կարա շատ շատ օգուտ լինի։ Այսինքն կին իր մտքում ասել էր գնամ Հիսուսի մոտ ինքը ինձ կբուժի։ Եթե տեսել ես այս բանը շատ է ժողովուրդը չի կարա մոտենա, ասում եմ մի կեր գնամ կպնեմ շորի ծերին, էլի կբուժեմ։ Այս մտքերը արդեն Հիսուսը կարդացել էր իրա։ Մինչև այդ կնգամ մոտենալը, մինչև եւ այլը։ Եվ ինքը երբ որ եկավ կպավ, ինքը պետք է գաղտնի էր գար, գիտեք, որովհետեւ ինչ ասում քաջալերվիր, ինչ ասում մի վախեցիր, որտեւ ինքը հայրենահոսություն ուներ եւ պիղծեր համարվում ծիսական առումով հրեաների մեջ ինքը իրավունքն էր մտներ մարդկության մեջ, ինքը անմաքուր էր էլի։ Ուխտը որ կարդանք օրենքի մեջ, կտեսնենք որ արյան ծորում ունեցող անմաքուր համարվում, մինչև չդադարի, իսկ մինչև զոհեր կտանային նոր մտնեին հասարակության մեջ, ասենք գաղտնի է մտնում, որ հանկարծ իրան չբռնացնեն, հանկարծ իրան կարային քարկոծեն եւ այլն։ Այսինքն այս ամեն ինչ ինքը այսպես գաղտնի, ամեն ինչ նենց անում, որ ոչ մեկ չի մանա, նույնիսկ Հիսուսն էլ չի մանա, բայց Հիսուսը ամեն բան գիտեր։ Եվ ինքը ասում է, շուրա գալիս եւ ասում է, քաջալերվիր, դուրս տեր։ Հիսուսը ցույց է տալի, որ ինքը Աստված է։ Իսկ թե այդ կինը իրանից մեծ էր տարիքով։ Պատմությունից տենց ենք հասկանում, էլի մեծահասակ կին էր։ Եվ Հիսուսը ջայել երիտասարդ մարդ, ասում է, դուրս տեր։ Իսկ ինքը խոսում է որպես Աստված իր այդ, որպես Աստված է բուժում։ Եվ մեր մեծահասակ քույրերին ահաբոր նայում ենք հա այստեղ նստած, ասում ենք, որ իշխան մեծը մեկ, մենք Աստված ձեզ իրանց դուրս տերն է համարում։ Մենք ձեր համար երեխաներ ենք, թորներ ենք եւ այլն, բայց դուք Աստծո համար իրանց իրա դուրս տերն եք, եւ մենք բոլորս Աստծո համար Աստծո երեխաներն ենք։ Դրա համար քաջալերվեք, մոտեցեք Հիսուսին, ինչ որ ձևով մոտեցեք Հիսուսին, թողեք այդ բժիշկներին, դրանք ձեզ օգուտ չեն տալու։ Մեր ամբողջ ուժերը, մեր ամբողջ խելքը, մեր ամբողջ զորությունը, մեր մարմնական զորությունը, մեր միտքը, մեր այսպես հոգևոր զորությունները մենք փչացնելու ենք տարբեր տեսակի բաների վրա եւ օգուտ չի ներում, անօգուտ է անցնելու։ Բայց եթե մոտենանք Հիսուսին, Տիրոջի զորություն դուրս կգա եւ մեր հավատը կվարձատրվի։ Քաջալերվիր, դուրս տեր, քո հավատը քեզ փրկեց, եւ կինը նույն ժամին բժշկվեց։ Այսինքն առնարությունը դադարել էր, բայց դա լիակատար բուժումը չէր եկել։ Լիակատար բուժումը եղավ, երբ որ Հիսուսը նրան այս խոսքը ասեց, եւ այս ամբողջապես թե մարմինը բուժվեց, թե իր միտքը, թե իր հավատը, թե ամեն բաները, ուրեմն այսպես կան ճշմարիտ, ուրեմն բանի մեջ եկան, իրանց ինչ որ Աստված նախատեսել էր, այս ճշմարտության մեջ եկավ եւ ինքը նույն ժամին բժշկվեց։ Ահա Աստված մեզ շատ բաներ ա տվել։ Աստված մեզ այսօր առողջություն ա տվել, կամ թույլ ա տվել, որ մենք հիվանդանանք, Աստված մեզ այսօր խելք ա տվել, ինչ որ ընտանիք ա տվել, տուն ա տվել եւ այլն, այս բոլոր բաները եւ մեր ներքին ուժերը, մեր ներքին զորությունները, շատ հաճախ մենք այսպես հիվանդ ենք, շատ հաճախ մենք սխալ տեղեր ենք օգտագործում, շատ հաճախ մենք այս բաները, Աստծո տվածները ուզում ենք օգտագործել, այդ տնտեսի նման այսպես մսխում ենք, բայց Տերը ուզում ա, որ մենք բժշկվենք, ուզում ա, որ մեր ամեն ինչը բժշկվի, մեր միտքը բժշկվի, մենք սխալ բաներ չմտածենք, սխալ բաների հետևից չգնանք, հիմար, ուրեմն գաղափարներ չունենանք, Աստված ուզում ա, որ մեր միտքը բժշկվի, Աստված ուզում ա, որ մեր սիրտը բժշկվի, մեր հոգին բժշկվի, Աստված ուզում ա, մեր ներքին ամբողջ էությունը բժշկվի, Աստված ուզում ա, որ մենք չարնահոսենք, որ մենք չքայքայվենք, մեր կյանքը չգնա, արյունը կյանքն ա, չէ՞, արյան մեջ ա կյանքը, ասում, մեր կյանքը փչացնենք, եւ եթե նույնիսկ մենք համառենք, փչացնենք անօգուտ, այսպես մինչեւ մեր կյանքի վերջը անօգուտ վատնենք մեզ տված Աստծո բոլոր բաները, մի օր մոտենալու ենք մահվանը, չէ՞, մահից ով ա մեզ փրկելու, որ բժիշկն ա մեզ մահից փրկելու, ով այսքան ժամանակ մահից փրկվել, գոնե այս բանը հիշելով հասկանանք, որ միակ փրկիչը մեր Տերը Հիսուս Քրիստոսն ա։ Եվ ահա մենք ուզում ենք, որ մենք ամեն ինչից բժշկենք, մեր էմոցիաները, մեր զգացմունքները, շատ հաճախ մենք ատելություններ ունենք, շատ հաճախ մենք փիս զգացողություններ ունենք մեկս մյուսի հանդեպ, մենք պիտի բժշկվենք, եւ այս բժիշկը Հիսուսն ա։ Եվ եթե չենք կարողանում բժշկել, չեմ կարողանում այս մերթու դեմքին նայել, հենց նայում եմ զզվանքս գալիս է, ես պիտի հասկանամ, որ իմ զգացմունքը հիվանդ է, ես պիտի բուժվեմ, եւ ուր պիտի գնամ։ Տիրոջ մոտ, հոգեբանների մոտ են գնում, դե շատ գիտեմ ինչերի մոտ են գնում, ինչ որ ժամանակավոր հանգստություններ կա, բայց սա ժամանակավոր բուժումներ է, բայց ընդհանրապես ժամանակավոր, նորից այս բաները լինում է, իսկ Հիսուսի մոտ գնացողը վերջնականապես բժշկվում, ասում է, քո հավատը քեզ փրկեց, և կինը նույն ժամին բժշկվեց։ Լավ, բա ո՞նց անենք, օրինակ ես իմ վրա տեսնում եմ, որ շատ հաճախ այս սխալները գործում եմ, ելեմ գործում, ի՞նչ անեմ։
Միգուցե հավատս չերիքում, այսինքն սխալ ասելով, որ ինչ-որ բաներ կա, որ փոխանակ Հիսուսին գնամ, ուրիշ տեղեր եմ ընդրում, էլի, օրինակ ես նստած տունը կամ պարկած, ինչ-որ բաներ եմ մտածում, ինչ-որ բան ա, պետք անեմ, ասում եմ սենց անեմ, լենց անեմ, որ սենց անեմ, սենց կլինի, դե մարդ ենք, բնականաբար մտածում ենք, առանց Աստծո կարծիքը հայտնելու, հարցնելու, առանց Աստծուն հարցնելու, արդյոք Աստված ուզում ա, որ ես տենց անեմ, թե ինչ անեմ, շատ հաճախ էլ իմանալով Աստծո խոսքը, իմանալով ավետարանը, մենք ավետարան հակառակ բաներ ենք մտածում. Այսինքն շատ հաճախ մեր հավատը չի երիկում, ես կինը լավ հավատ ուներ, ընտիր հավատ, բայց մենք շատ հաճախ մենք հավատը չունենք, որ մոտենանք Հիսուսին, որ հավատ չունենք, ոչ թե զորություն դուրս գա Աստծուց և բանալվի, բուժի։ Այսինքն մենք եթե տեսնենք, որ հավատ չունենք, ի՞նչ անենք, պետք է Հիսուսին մոտենանք և հավատ խնդրենք, չէ՞, ո՞վ ա մեր հավատի առաջնորդը, Հիսուս Քրիստոսը, ո՞վ ա մեր բժշկապետը, Հիսուս Քրիստոսը, մենք պետք է խնդրենք հավատ, ասենք Տեր Աստված, մեզ համապատասխան հավատը տուր, ճիշտ հավատը տուր, որ իրոք վստահենք քեզ, Աբրահամի նման վստահենք քեզ, հավատանք, որ դու ասել ես և պիտի լինի, և այսպես ուրեմն Աստված մեզ կբժշկի, և մենք կքաջալերվենք, և արդեն որպես դուստր, որպես Աստծո զավակ կապրենք այս աշխարհի մեջ, և փառք կտանք իր Սուրբ անվանը։ Երկրորդ հատվածը, որ պիտի կարդանք, Ուկասի ավետարանն է, մեկ ուրիշ կնոջ մասին։ Սա 7-րդ գլուխն է, 36-ից 50. Փարիսեցիներից մեկը աղաչում էր նրան, որ իրեն հետ ուտի, և նա մտավ նրա տուն ու նստեց ուտելու, և ահա այն քաղաքում մի կին կար, որ մեղավոր էր, երբ իմացավ, որ Հիսուսը Փարիսեցու տանը սեղանը նստած, մի ալիբաստր շշով անուշահոտ յուղ բերեց, և հետևի կողմից նրա ոտքերի մոտ կանգնած լաց էր լինում, և սկսեց արցունքներով լվանալ նրա ոտքերը, իր գլխի մազերով սրբել, ոտքերը համբուրել ու յուղով ոծել, իսկ Փարիսեցին, որ նրան կանչել էր, երբ տեսավ, մտքում ասաց, այս մարդը եթե մարգարե լիներ, կիմանար, թե ով է և ինչպիսի կին է, սա որ դպչում է իրեն, որովհետև նա մեղավոր մեկն է։ Հիսուսը պատասխանեց նրան ու ասաց, Սիմոն, քեզ բան ունեմ ասելու, և նա ասաց, ասա վարդապետ, և ասաց, մի փող տվող երկու պարտապան ուներ, մեկը 500 դահեկան էր պարտք, իսկ մյուսը 50, երբ նրանք ոչինչ չունեին վճարելու, պարտատերը երկուսի պարտքերն էլ զիջեց, հիմա ասա նրանցից որը ավելի կսիրի նրան։ Սիմոնն էլ պատասխանեց ու ասաց, կարծում եմ նա, ում շատ շնորեց, նա էլ ասաց նրան, ճիշտ դատեցիր, ապա դառնալով դեպի կինը Սիմոնին ասաց, տեսնում ես այս կնոջը, ես քո տունը մտա, դու իմ ոտքերի համար ջուր չտվեցիր, բայց սա իր արցունքներով լվաց ոտքերս և իր գլխի մազերով սրբեց, դու ինձ համբյուր չտվեցիր, իսկ սա այստեղ մտնելուց ի վեր չդադարեց ոտքերս համբուրելուց, դու գլուխս յուղով չոծեցիր, բայց այս կինը անուշահոտ յուղով ոտքերս ոծեց, դրա համար ասում եմ քեզ, այս կնոջ մեղքերը թեև շատ են, ներված են, որովհետև շատ սիրեց, բայց ում քիչ է ներվում, նա քիչ է սիրում, իսկ կնոջը ասեց, քո մեղքերը ներված են, և ներված են, նրա սեղանակիցներն էլ սկսեցին իար մտքում ասել, ով է սա, իրենց մտքում ասել, ով է սա, որ մեղքերը լներում, և նա ասաց այդ կնոջը, քո հավատը քեզ փրկեց, գնա խաղաղության։ Հետաքրքիր նմանություններ կա այս պատմության մեջ, երկուսներ հետևից են մոտենում, հա՞, այն կինը հետևից մոտեցավ, որ ոչ մեկ չիմանա, գաղտնի, այս կինն էլ ա հետևից մոտենում, որովհետև այս կինը մի քիչ ուրիշ կին էր, սա մեղքերով լեցուն կին էր, շատ մեղավոր կին էր, գրված ա ավետարանում, որ մեղավոր կին էր, բոլորը ճանաչում էին որպես մեղավոր, ի՞նչ մեղքեր ուներ, չգիտենք, այս երևույթին շնաբարո կին էր, որտև տենց մեղավոր կին ասելով հիմնականում դա էին հասկանում, այսպես երևի պորնոկություն էր արնում, ինչ էր անում, չի գրած, բայց տենց ենք հասկանում, այսպես ամեն դեպքում շատ մեղքերով լեցուն կին էր, և սա շատ կարևոր ա, որպեսզի մենք էլ հասկանանք, որ Հիսուսը սպասում ա մեզ, մենք այսօր խնդիրներ ունենք, պրոբլեմներ ունենք, տարբեր տեսակի այսպես հարցեր ունենք մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, սա բոլորը հետևանք ա մեր մեղավոր վիճակի, մեր հոգին մեղավորը, մենք մեղքերով լեցուն ենք, մենք պետք է այս մեղքերի հարցը լուծենք առաջի հերթին, և տեսնում ենք, որ մոտեցավ Հիսուսի հետևից, և ասում ա, որ լաց են լինում, ընդեղ տեսնում ենք, որ կինը ուրախացավ, այստեղ ես կինը լաց են լինում,
Ընդեղ դիպավ հանդերձին, ստեղ Հիսուսի ոտքերն էր իր արցունքներով լուրը։ Եվ տեսնում ենք, որ ընդեղ ուրախություն կար, այստեղ կարծես լաց կար, բայց երկուսն էլ նույն իրավիճակն էր։ Այս երեք չէ, անցած շաբաթ օրը մեր երիտասարդացի ժամանակ մենք անցնում էինք Սառայի և Աբրահամի այս պատմությունն էինք կարդում, միասին խնդրում էինք Աստծո ողորմությունով, և այնտեղ երկու իրավիճակ եղավ, որոշ երեխեք կնս ծիծաղում էին, չէին կարողանում հանգստանային, նույնիսկ խոսացի վրա եկա, սերիկա ծիծաղակ, և այլ եղավ, ոնց որ մանկապարտեզ ունենք, ասում են, ծիծաղում էր։ Հետո այդ երեխեքից մեկը ասեց Վարդան եղբայր, ճիշտ ասած, այնքան դժվար է մեր իմ կյանքը, այնքան ես ասեմ, ոնց ասես Լևոն, տարդոտած եմ ասեց, այսպես բան է, բայց ասեց, այստեղ միակ տեղնա, որ ես կարողանում ուրախանալ, ծիծաղել, այսինքն Աստծո հոգին այսպես բուժում է, էլի, և այս դառնությունը, այս նեղվածությունը, և հետո մի քանի հոգի լաց էին լինում այս պատմության հետ կապված, ասում խես լաց, աղջի, ուզում է բացատրի չի կարում, բան, ասում չէ, ապի ասես, վերջը, մի քանի հոգի թեզ լացեցին, այնքան յազվծը, մինչև ասացին խեն լաց լինում, համեմատել էին իրանց հոգևոր վիճակը Սառայի հետ, համեմատել էին Սառայի մոտեցումները, իր ամուսնու, Աստծուն և այլն, և տեսել էին ինչ այսպիսի բանա, և հիմնականում մեկներ ասում է, ընենց եմ կարոտ է շփմանը Աստծո հետ, սենց անմիջական շփման, և հիշելով այսպես լաց է լինում և բաներ անում, հետո մի քանի օր հետո մարդիկ հանդիպեցին, ինչ այդ երիտասարդած այդ դասերից, և ասացին Վարդան եղբայրս, 3-4 օր մտածում ենք Սառայի մասին, մտածում ենք Աբրահամի մասին, ցնցված ենք, եսենք, ենենք, բան, հետո մեր երեխեքից մեկը, որ հիմա ամուսնացել է Աղիա և չի կարողանում քարոզների գալ, սա էլ առավոտյան զարթնում է, արթնանում է, և սկսում է լաց լինել, ամուսինը ասում է, ինչ ա եղել, ասում է, ով սուս մնա, ու լացում է, վերջ, ասում է, ինչ ա եղել, ինչ ա եղել, այնքան է բանասում, ես վերջ ես, կին ասում է, Հիսուսին կարոտել եմ, Հիսուսին կարոտել եմ, ես ճայլ աղջկը, կին այլի, հագիրա, բայց ճայլ էլ խայլ, այո, Հիսուսին կարոտել եմ, և եսպես լացնում։ Եվ երբ որ ես պատմությունները նսեցի, ես ճիշտ ես կնոջ է իշը, ես որ գալիս էր, լացում էր և Հիսուսի ոտքերը թրչում էր արցունքներով, և ես մտածեցի ես կնոջ մասին, և հիմա ես պահնա, որպես ես մտածունքներով ես ուրեմը կիսվենք։ Ես կինը մեղավոր կյանք էր ապրել, ինչ ուզեր արել էր այսպես ասաց, այդ ինչի էր հասել, հասել էր նրան, որ իր ամբողջ ներսը դատարկ էր, անիմաստ մի բան, անիմաստ վիճակ, և ահա լսեց, որ Հիսուսը կա։ Ինքը մտածում էր, ոնց անի մեղքից ազատագրվի, հնարավոր չէր մեղքից ազ, ոնց պետի ազատագրվեր, ավելի էր խրվում մեղքի մեջ, հասարակությունը լարհամարում էր, հասարակությունը շատ կուռ էր, հրեական, մեկը մեկին ճանաչում էին և այլն, մինչ հիմա իրանց մոտ տենցը։ Ես որ Իսրայել էի գնացել, շաբաթորը ոչ մի բան չէր աշխատում, ընդեղ եղբայրներից մեկը ինձ ասեց, ուրբաթ թաղնում են Թուրքիա մեծահարուստները։ Ինչի՞, ծովորդով շաբաթորը ոչ մի բան չեն կարող անել, գնում են Թուրքիա, շաբաթը անցկացնում են կազինո մազինոյին խաղում, բա գալիս են, հետո իրաքի օրը, որ իրանց համար առաջի օրն է, մեր երկու շաբթի նման, իրանց է իրաքին է, իրաքի օրը վերադառնում են իրանց գործնեության, ասում են թող մնան ստեղ գնան կազինո խաղան, այնտեղ ազատ երկիր, այնպես բան չի, ասում ի՞նչ ես խոսում, մի հատ հրեա գնաց կազինո խաղած, փողերը ծախսես, բան, նենց կանեն կսննկան մի քանի օրից, հասարակությունը բան է, էլի, փախնում են, որ չի մանա, հասարակությունը չի մանա իրանք մեղք են գործում, կբռնեն կսննկացնեն, սաղին կասեն բոլոր մակարդակներին, սրամոտից առավ դուրս չանեք, սրամոտ չմտնեք, էսի արդեն տենց մարդը, և հասկանում եք, այսքան հրեական հասարակությունը ստիպում է, որ մարդը այդ օրենքների մեջ մնա, եթե մարդ ուզում օրենք խախտի, փախտում է այդ երկրից, ասենք սենց խիստ է, և միշտ է այսպես եղել, հարիսեցինները իրանք իշխանություն չունեին, բայց իրանց իշխանությունը շատ ավելի մեծ էր, իշխանները հռոմներ, հռոմի իշխաններ, բայց հարիսեցիների ասացն էին անուն ժողովրդը, այսինքն հեղինակությունը շատ է զոր իրաց, և հարիսեցությունն էր եկել Հիսուսը, այդ հզոր մարդկանցից մեկը, և այս կինը չվախեցավ, և այդ հարիսեցությունը, այսինքն հարգված մարդիկ էին նստած, հասարակության հարգված մարդիկ, որտեղ ինքը իրավունք չուներ մտնել, բայց մեկ իրավունք ուներ, իր սրտի այս դարդը, իր մեղքերը, որ չէր կարողանում ազատագրվել, կարոտել էր Հիսուսին,
ինքը չգիտեր ինչա, ինչ է այդ կարոտը, բայց իր սրտի մեջ ամբողջ էությամբ գիտեր, Հիսուսը փրկիչն է, ինքը կարոտել էր մի հատ փրկչի, որ իրան կփրկի, կարոտել էր Հիսուսին, եւ մոտեցավ, եւ այդ կարոտը ոչ մի արտահայտ էր, գինա էլի, սկսեց լացնել, որտեւ մեղավոր մեկներ, եւ այս լացը շատ հետաքրքիր բան է. Չգիտենք ինչ է այս լացը, բայց վարդապետները ասում են, որ մենք լացելով, մերքերի համար մեր լացելով, լվում ենք մեր սրսիրտը ամեն աղտեղությունից, ամեն բանից, չգիտեմ սա ոնց է աշխատում, բայց աշխատում այսպես, եթե մենք անկեղ սրտով զղջանք, անկեղ սրտով լաց լինենք մեր մերքերի համար, Հիսուսի խոսքը կլսենք, որ ասում է, դու ներվեցիր, քո մերքերը ներվեցին, եւ ինքը շատ էր կարոտել, ասում է, շատ սիրեց, Հիսուս ասում է, շատ սիրեց, դրա վայրը շատ ներվեց. Այսինքն ինքը սիրել էր արդեն սրբությունը, ինքը սիրում էր սրբությունը, ձգտում էր դեպի սրբությունը, կարոտել էր փրկությանը, բայց ինքը մեղք էր գործում, եւ վերջապես գտավ, վերջապես հասկացավ, գնաց եւ իր ամենաթանկարժեք բանը որներ այդ յուղն էր, եւ իր ամենաթանկարժեք բանը, որ կարող էր տալ, իր արցունքներն էին, որով Հիսուսի ոտքերը լվաց, որով յուղով ոծեց եւ այլն, ուզեմ հասկանաք ոնց է, այն ժամանակ ցենց չէին նստում հացուտում, այն ժամանակ ցենց պարկում էին, այսինքն պարկում էին այսպես եւ հաց էին ուտում, սեղան հացով չկար, սովորեն սովորություն չկար, Հիսուսը պարկած էր, այսինքն եւ հետեւից ես կինը մոտեցավ եւ իր ոտքերի հետ սկսեց այս գործ անել, այսինքն լվալ եւ այսինքն այսպես պարկած էին եւ Սիմոնը եւ Հիսուսը ձեն չի անում, հետաքրքիր է, չէ, սկինը լացում է, մազերով սրբում է, յուղով ոծում է, եւ Հիսուսը ձեն չի անում, մենակ մնացածը իրաց մտքի մեջ սկսում են բաներ մտածել, տեսեք ինչ նման է. Ընկինը իր մտքի մեջ մտածել էր, Աստված գիտեր արդեն, սրանք էլ իրանց մտքի մեջ մտածում են, Աստված ցույց է տալի, որ ինքը գիտի, Սիմոնը ինչ մտածեց, մյուսները ինչ մտածեցին, չէ, պարզ ասում է, որ դուք մտածում եք, որ ես կինը մեղավոր է, բայց ես ձեզ ասում եմ, ես ձեզանից լավ գիտեմ, ձեր մտքերն էլ գիտեմ, բայց ես կնոջ մեղքերը ներված են, եւ շուռ է գալիս, ասում է, քո մեղքերը ներված են, քո հավատը քեզ փրկեց, գնա խաղաղությամբ։ Ահա երկու դեպքում էլ տեսնում ենք, որ այնտեղ ասում է քաջալերվիր դուստեր, քո հավատը քեզ բժշկեց, քո հավատը քեզ փրկեց, ստեղ էլ ես կնոջ ասում է, քո հավատը քեզ փրկեց, գնա խաղաղությամբ, քո մեղքերը ներված են քեզ, Տեր Աստվածը երկու դեպքում էլ նույն բանն ասում, եւ այս դեպքում, եւ այս ուրախությունը, եւ այս լացը, երկուսն էլ մեծ խաղաղություն եւ մեծ ուրախություն են տալիս, որտեղ Սուրբ Հոգին աշխատում այս մարդկանց մեջ, եւ այս զորությունը դուս է գալի Հիսուսից, ողորմածող զորությունը, Հիսուսի ողորմությունն է դուս գալի, մարդու մեղքը ոնց կարա ներվի, մեղքը պետք է պատժվի, միայն ողորմությունը, այս ներող զորությունը, այս ողորմությունն է դուս գալի Հիսուսից եւ բուժում այս կնոջը եւ այս մյուս կնոջը, իրա ողորմությունն է դուս գալիս եւ բոլոր հիվանդությունները բժշկում է եւ մեղքերը ներում է, ողորմությունն է դուրս գալի Հիսուսից, եւ մարդը, որ իր մտքում ընդամենը մտածում է եւ մոտենում է Աստծուն, Աստծո ողորմությունը դուրս է գալիս եւ ներում է եւ բժշկում է եւ քաջալերում է եւ խաղաղություն է տալիս, այո, Սուրբ Գիրքը ասում է, երեսի տրտմությունը սրտին ուրախությունն է, չէ՞, այս խոսքը, այս ես դեպքն է, որ մարդը լաց է լինում Աստծո մոտ, բայց սիրտը իր ուրախանում է, որտեղ ինքը հասկանում է, որ իր մեղքերը ներվում են, որտեղ ինքը հավատում է, ի՞նչ հավատում էր սկինը, հավատում էր Քրիստոսի ողորմության, հավատում էր Քրիստոսի սիրուն, որ կներվի, որ կողորմի, եւ մենք երբ որ մոտենում ենք Հիսուսին, իմ մոտ ցես դեպքեր եղել է, իսկ ո՞մա ձեր մոտ էլ ա եղել, ոչ թե թվում, այլ վստահ է, մեկ-մեկ մոտենում ենք աղոթելու, ոնց որ ցես սկինը լինենք, ասում ենք, որ ի՞նչ բան չունենք ասելու, մեղքի մեջ կորած, ի՞նչ պետք է խոսանք Աստծո հետ, հա, ամբողջովին հիվանդ, բորոտ, այսպես ասած, եւ մենակ մի բան կա, պետք է ասենք, Տեր Աստված ողորմի մեզի, բայց մենք պետք է հավատանք, որ ինքը կողորմի, մենք պետք է հավատանք, որ իր ողորմությունը շատ ավելի մեծ է, քան մեր մեղքերը, մենք պետք է մոտենանք Աստծուն, պետք է կարոտենք Հիսուսին, պետք է կարոտենք սրբությունը, իշքան էլ մեղավոր լինենք, պետք է մեղքը չսիրենք, ապա սրբությունը սիրենք, մոտենանք Հիսուսին եւ իր այդ զորություն դուրս կգա, իր ողորմածով բժշկող զորությունը դուրս կգա եւ բոլորիս կբուժի, ի՞նչ Մխիթարիչ, ինչ քաջաներով, ուրեմն խոսքեր այսօր կարդացինք ավետարանից, եւ այս խոսքերը դուս են գալիս մեր Տիրոջ ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի բերանից, քաջաներվի դուստեր, քո հավատը քեզ փրկեց, քո հավատը քեզ բժշկեց, քաջաներվի ովքին,
Քո մեղքերը ներված են գնահ խաղաղությամբ, քո հավատը քեզ փրկեց։ Փառք Աստծո, Քրիստոսի ես մեծ ողորմության համար։ Հիմա մենք որպես եկեղեցի, որպես քրիստոնյա, որպես հոգևոր մարդիկ կարդանք ինչ ա խոստանում մեր Տեր Աստվածը մեզ բոլորիս։ Եվ մի նոր երկինք ու նոր երկիր տեսա, քանի որ առաջին երկիրը եւ առաջին երկինքը անցան, այլևս ծով չկար։ Այս մեր երկիրը, այս մեր երկինքը, որի տակ մենք սա տարապում ենք, չարչարվում ենք, ծովն էլ այստեղ մեղավոր աշխարհի իմաստը ունի, մեղքի իմաստը ունի, ասում անցավ, բոլոր բաները անցան, եւ նոր երկինք ու նոր երկիր տեսա։ Եվ ես Հովհաննեսս Սուրբ քաղաքը, նոր Երուսաղեմը տեսա, սա եկեղեցու նորացված, մեղքերից ազատագրված, փրկված վիճակն է, վերջնական փրկության վիճակն է, նոր Երուսաղեմ, որ Աստծո ցածր իջնում երկնքից, պատրաստված որպես իր ամուսնու համար զարդարված մի հարս։ Ահա մեր հոգիները, այսպես լվացվելու են, հարսի նման զարդարվելու են, եւ այս եկեղեցին հարսի նման պայծառացած, զարդարված իջնի երկնքից, երկնքից Աստծո գայից է գալիս այս ողորմությունը, այս սրբությունը, այս փրկությունը։ Մենք մեր ջանքերով, մեր բժիշկների մոտ գնալով, մեր մտքերով չենք կարող անել, Աստծուց է գալիս, Աստծո ողորմության աթոռից է գալիս այս բանը։ Եվ երկնքից մի ձայն լսեցի, մի մեծ ձայն լսեցի, որ ասում էր. «Ահա Աստծո խորանը մարդկանց մեջ, եւ նա նրանց հետ պիտի մնակվի, եւ նրանք իր ժողովուրդն են լինելու»։ Եվ Աստված ինքը նրանց հետ է լինելու որպես նրանց Աստված։ Եվ ուշադիր լսեք, եւ Աստված նրանց աչքերից սրբելու է բոլոր արցունքները։ Ու այլևս մահ չի լինելու, ոչ սուկ, ոչ աղաղակ, ոչ էլ ցավ է լինելու այսուհետև, քանի որ նախքին բաները անցան։ Փառք Աստծո, իր այս մեծ ուրեմն խոստումի համար։ Եվ մի բան էլ կարդամ եւ վերջացնենք, նորից հայտնության գրքից կկարդամ, որպեսզի էլ ավելի քաջալերվենք եւ իմանանք ով է մեր Տրկիչը, ով է մեր Տերը եւ ում մոտ ենք մենք գնում։ Ես ում որ սիրում եմ, հանդիմանում եմ ու խրատում եմ, ասում է Հիսուսը։ Ես ում որ սիրում եմ, հանդիմանում եմ ու խրատում եմ, ուստի նախանձախնդիր եղիր եւ ապաշխարիր։ Նախանձախնդիր եղեք Հիսուսին մոտենալու։ Միայն ապաշխարությամբ, միայն Աստծո ողորմությանը հուսալով մենք կարող ենք այդ սրբության, այդ սրբության սրբոցը մտնել, Հիսուսի ներկայության մեջ մտնել, ոչ որ այս կինը լացեց, ապաշխարեց եւ ահա մենք դի նախանձախնդիր լինենք Քրիստոսի մոտ գնալու։ Ահա ես կաննել եմ դռան մոտ եւ թակում եմ, եթե մեկը իմ ձայնը լսի եւ բացի դուռը, կմտնեմ նրա մոտ եւ կընտրեմ նրա հետ, նայեմ ինձ հետ։ Նրան, ով հաղթի, կշնորեմ նստելու իմ աթոռին, ինձ հետ, ինչպես որ ես հաղթանակեցի եւ հորս հետ նրա աթոռին նստեցի։ Նա ով ականջունի, թող լսի, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին։ Թող Աստծո հոգին մեզ բոլորի ականջները բացի, լսենք Աստծո խոսքը, Աստծո հրամանները, Աստծո պատգամները, հավատանք Աստծուն ու իր ողորմությունով բժշկվենք եւ առողջանանք եւ մեր ներքերը թող ներվի եւ մենք այսպես զարդարվենք սիրուն հարսի նման ու կազմենք այդ եկեղեցու անդամներից մեկը, որպեսզի մենք էլ մեր ամբողջ կյանքի մեջ, մեր մտքում, մեր գաղտնի կյանքում, մեր բացահայտ կյանքում փառավորենք ամենասուրբ երորդությանը, որը Գործուն եւ Սուրբ Հոգուն։ Ամեն։